Արեշի, ձեզ դեմ ես Ալաշին և ինչպես կարդացիք ներկայում այսօր լինելու է այսպես ասած կոլեկցիաների վիդեո։ Այս վիդեոյում ես ձեզ ցույց կտամ իմ չխոլների, զարդարանքների և շրթերքների կոլեկցիան, իդեպ զարդարանքների մեջ մտնում է թևդոսներ, վզնոցներ և մատանիներ։ Դե ինչ, իդեպ շատ շնորհակալ եմ ձեզ 147 բաժանորդի համար, 3 բաժանորդը ավելանա կլինենք 150, խնդրում եմ հասնենք այդ թվին, դե ինչ եկեք սկսենք։ Ինչինը կսկսենք չխոլների կոլեկցիայից, ես չեմ հիշում հերթականությամբ ոնց եմ գնել, գցից տամ խառը, սկսենք։ Առաջին չխոլը այսպիսին է, նա սովորական այսպիսի չխոլ է, ուղղակի վերևում այսպիսի փայլեր են, իմը կսյամի հեռախոսը, դրա համար այսպես կլինի, երկրորդը այսպիսի ավելի պինդ չխոլ է, այստեղ պանդա է և գրած է միսյու, կարդում եմ քեզ, երրորդը նա իմ հեռախոսի հետ էր տրվել, սև թափանցիկ չխոլ էր, բայց ես մտածեցի նա այդքան էլ գեղեցիկ չի և վրան նկարեցի, հետո գալիս է այսպիսի չխոլ, որի վրա գրած է պրինցես և այսպիսի երկու աղջիկ են, պրինցեսաներ և հիմիկվա իմ չխոլը, որի ես հիմա եմ դնում հեռախոսի վրա այսպիսի աղջիկ է և գրած է Դիսնեյ, այստեղ Դիսնեյն է, ես իհարկե էլի եմ չխոլ պատվիրել, բայց հենց նա չի հասել, այսքան էր իմ չխոլների կոլեկցիան, երևի անցնենք շրթերքներին։ Իմ շրթերքների կոլեկցիան բաղկացած է 9 շրթերքից, դե ինչ եկեք սկսենք։ Առաջինը այսպիսի պրինցես շրթերք է, հիմա բացեմ, այսպիսի տեսք ունի, նա քաղցր հոտ ունի, նա գույն չունի, բայց շատ լավն է, և դեպին վրա էլ է շրթերք։ Ցույց տամ այս շրթերքը այսպիսի գլոս է նա, որը հիմա իմ շրթունքներին է, այսպիսի նա վարդագույն է, փայլուն վարդագույն, հետո սա բալզամ է շրթերք չէ, որպեսզի իմ շրթունքները չճաքեն, հետո այսպիսի շրթերք է, որը արդեն եւի վերջանում է, որտեղ շուտվանից եմ նրան օգտագործում, կա այսպիսի շրթերք, վարդագույն, կա այսպիսի ադամանտի տուփի մեջ, նա փայլուն է և վարդագույն, ահա, հետո կա էլի պրինցես ֆիրմայից այսպիսի, որը ցեսա ցույց տամ ինչպեսի ձևով է, այսպես, և նա շատ փայլուն է, շատ եմ սիրում այս շրթերքը, իդեպ, և երկուսը այս մնացած գլոսներ են էլի, սա բաց վարդագույն, սա բաց մանուշակագույն, եթե կարողանամ ցույց կտամ, ահա, սա այսպիսի գույն է այս գլոսը, իսկ այս բաց վարդագույնը, սա ցույց տամ, այսպիսի։ Եվ իմ շրթերքների կոլեկցիան այսքանն էր, անցնենք ամենահետաքրքիրին, ինձ համար դա զարդերի կոլեկցիան։ Իդեպ էլի նշեմ, որ իմ զարդերի կոլեկցիայի մեջ այս վիդեոյում մտնում են թևնոցներ, վզնոցներ և մատանիներ, բերել եմ այդ վիդեոյի համար 3 հատ այսպիսի տուփերով զարդարանքներ, եկեք սկսենք արդեն։ Առաջինը ցույց կտամ այս տուփից զարդարանքները։ Առաջինը դա այսպիսի փայլուն մատանի է, որը իդեպ ես շատ եմ տեղ գնալուց, ծնունդներ գնալուց կրում, նա շատ գեղեցիկ է։ Մյուսը թևնոց է, նա շատ գեղեցիկ թևնոց է, այստեղ նրա կուլոնի մեջ իսկական ծաղիկներ են, մտածում եմ երևում եմ, շատ լավն է, այստեղ կա էլի մատանի, այսպիսի, վրան այսպիսի ծաղիկ է և ոնց անեմ, որ ֆոկուսը բռնի, խոսքով այստեղ այսպիսի աստղիկ է և վրան քար, մյուսը այսպիսի շատ գեղեցիկ թևնոց է,
Այսպես եւ այստեղ էլ կան այդպիսի փոքրիկ խաչեր են ինձ թվում է, խաչեր։ Այս տոպիկից մենք ավարտեցինք, հիմա կանցնենք այս տոպիկին։ Այս տոպիկի առաջին զարդարանքը այսպիսի վզնոց է, դա ունենում են լավագույն ընկերուհիները, ես իդեպ չեմ հիշում, որ իմ լավագույն ընկերուհիներին սա նվիրել, այստեղ գրած է best friend եւ սրա մյուս կեսը իմ ընկերուհիս մեկի մոտ է, բայց եթե ճիշտն ասեմ, չեմ հիշում մոտ։ Հետո գալիս է այսպիսի թևնոց, որի վրա այսպիսի շատ գեղեցիկ խաչ է։ Նա տարբեր գույների է, նա շատ նուրբ է, ես սիրում եմ շատ նուրբ թևնոցներ, վզնոցներ։ Եվ այս տոպիկից էլ ավարտեցինք, անցնենք ամենաշատ զարդերով տոպիկի և ամենամեծ։ Առաջինը ցույց կտամ իմ վերջին թևնոցները, որը այս տոպիկի մեջ ես դրել եմ, ինձ նվիրել են իդեպ այս թևնոցները։ Առաջինը այսպիսին է, նրանք սաղ ռեզինի վրա են, առաջինը այսպիսին է, երկրորդը այսպիսին, երրորդը այսպիսին է, իսկ չորրորդը այսպիսին։ Եկեք ձեզ ցույց տամ մատանիները, այստեղ կա այսպիսի մատանի, որի վրա այսպիսի նարնջագույն բանտիկ է, կա այսպիսի մատանի, որի վրա սրտիկ է փոքրիկ, ունեմ նաև այսպիսի մատանի, որի վրա այսպիսի ոնց որ խաչ այսպիսի կապված են իրար հետ, չեմ հասկանում նրա վրա ինչ է, եթե ճիշտ ասեմ։ Մյուսը էլի բանտիկ է, ուղղակի ավելի բարակ է նա, ահա։ Եվ վերջինը այսպիսի մատանի է, որի վրա այսպիսի թիթեռնիկ է։ Մոռացած ես ցույց տամ ևս մեկ մատանի, որը այսպիսի բարակ մատանի է, վրան սրտիկ։ Այստեղ կան իմ մատանիներից, ականջողներից, իհարկե այսքանը չէ իմ ականջողների հիմա որ ցույց տամ, բայց այս տոպիկի մեջ կար։ Ինձ նվիրել են մի նաբոր, որով կարողանում էին սարքել թևնոցներ, վզնոցներ, ականջողներ, եւ սա իմ սարքած ականջողներից է, շատ գեղեցիկ է, եւ նաեւ այստեղ կա իմ ականջողների զարդարանքներից մեկը, որ կարող է ականջողի կամ թևնոցի կամ վզնոցի վրա ես անցկացնել։ Ցույց տամ մի թևնոց, որը տեղեր գնալուց ամենից շատն եմ կրում։ Սա այսպիսի թևնոց է, շատ գեղեցիկ, վրան սրտիկներ են, քարեր, այսպիսի բանտիկ և այսպիսի բալերինա։ Ցույց տամ մի վզնոց, որը իմ նոր ցույց տված թևնոցի հետ կոմպլեկտի մեջ էր։ Սա այսպիսի վզնոց է, որի մեջ կա այսպիսի բանտիկ, բալերինա և քար, շատ գեղեցիկ և նրա կոմպլեկտի մեջ է և կարող եմ երկուսը միասին կրել։ Էլի վզնոց ցույց տամ, այսպիսի շատ գեղեցիկ վզնոց է, որի շատ բարակ է նա և նրա վրա այսպիսի տարբեր գեղեցիկ քարեր են, նա ինձ շատ է դուր գալիս։ Նաև ունեմ մի վզնոց, որը երբևիցե չեմ կրել, ինչ ես շում եմ, բայց սա նա գեղեցիկ է, այսպիսի վզնոց է, նա ավելի հաստ է մնացած վզնոցներից, նշեմ, նրա վրա այսպիսի մի կուլոնչիկ է և այստեղ փոքրիկ սրտիկ է։ Ես շատ եմ իմ այս տուփը բացելու ժամանակ, երբ զարդարվում էի, տեսել, բայց երբեք իմ հիշելով չեմ կրել սա։ Ցույց տամ էլի վզնոց, այսպիսի վզնոց է, որի վրա այսպիսի մի կապլուկ է, բարձրակրունկ է, իդեպ սա ես հիշում եմ որտեղից ունեմ, գնացել էի ընկերուհուս ծնունդին և այնտեղ խաղալով ես վաստակեցի այս վզնոցը։ Զարդարանքներից մնացին վերջի երկու թևնոցները, որոնք պատրաստել եմ իմ ձեռքով, ինչպես ասեցի, որ այս ականջողները որ կար կոմպլեկտում, որպեսզի կարող ենք պատրաստել տարբեր
բաներ, ասենք, թևնոցներ, վզնոցներ, ականջողներ եւ հիմա կցույց տամ դրանցից։ Առաջին այսպիսի թևնոց է վայրագարակ կողմով ցույց տվեցի այսպիսի թևնոցը, դրա վրա աստղիկներ են եւ նրանց մեջ վարդագույն քար, իսկ այս մյուսը նույն թևնոցից է, ուղղակի ավելի շատ են աստղիկները, ուղղակի մեջը այսպիսի կապույտ քարեր են։ Ահա ավարտվեց իմ զարդարանքների կոլեկցիան, իմ բոլոր պատրաստած իրերի կոլեկցիան այս վիդեոյի համար եւ ընդհանրապես իմ վիդեոն։ Շնորհակալություն, որ դիտեցիք մինչև վերջ եւ կխնդրեմ դնեք լայքեր եւ բաժանորդագրվեք իմ ալիքին, ուղարկեք իմ ալիքը ձեր ընկերներին, որպեսզի նրանք էլ բաժանորդագրվեն, քանի որ մնացել է շատ քիչ հասնելու 150 եւ հետո 200 բաժանորդի, ես շատ ուրախ կլինեմ, եթե մենք հասնենք 200 բաժանորդի մինչև ամառվա սկիզբը։ Դե դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ ալիքին, պակա-պակա։